Իրավապահ մարմինների կողմից քննված եւ դեռևս քննության փուլում գտնվող ընտրախախտումները եւ ընտրական գործընթացների հետ կապված ենթադրյալ հանցավոր եւ այլ բնույթի իրավախախտումները բախշվել են հետեւյալ կերպ. Ընտրակաշարքի վերաբերյալ 9 դեպք, նախընտրական խորհրդության պաստառները վնասելու վերաբերյալ 3 դեպք, վարչական ռեսուրսի օգտագործման վերաբերյալ 2 դեպք, լրագրողի գործունեությունը խոչընդոտելու վերաբերյալ 1 դեպք, նախընտրական խարուշչությանը մասնակցող անձին զրպարտելու եւ վիրավորելու վերաբերյալ 1 դեպք, նախընտրական քարոշչությունը խոչընդոտելու վերաբերյալ 5 դեպք, ընտրողի ազարտ կամ արտահայտությունը ճնշելու վերաբերյալ 8 դեպք, քվեարկության գաղտնիությունը խախտելու վերաբերյալ 21 դեպք, ընտրական հանձնաժողովի անդամի լրագրողի կամ դիտորդի լիազորությունների իրականացմանը խոչընդոտելու վերաբերյալ 4 դեպք, քարոշչությունն արգելված ժամանակահատվածում քարոշչություն կատարելու վերաբերյալ 2 դեպք, այլ անձի փոխարեն քվեարկելու վերաբերյալ 10 դեպք, քվեատոփերը կնքված չլինելու կամ կնիքի ամբողջականությունը խախտված լինելու վերաբերյալ 5 դեպք, ընտրողների հիմնական եւ լրացուցիչ ցուցակները ոստիկանության կողմից չհրապարակելու վերաբերյալ 1 դեպք։ Դատախազությունից վստահեցնում են, որ հերթական հաղորդումների եւ դրանց քննարկման արդյունքների վերաբերյալ կտրվի լրացուցիչ տեղեկատվություն։